Տնտեսագիտական համալսարանում քննարկվել է 2018-ից 2023 թվականների զարգացման ռազմավարական ծրագրի նախագիծը։ Ստեղծված աշխատանքային խմբի մշակած ռազմավարությունը ենթադրում է կրթական ծրագրերի վերանայում, դասախոսական կազմի համալրում, այդ թվում երիտասարդ կադրերով։ Ըստ նոր ռազմավարության մեծ ուշադրություն է դարձվել նաև էլեկտրոնային գրականության հասանելիությանը։ Քննարկմանը մասնակցել են ուսանողներ ու դասախոսական կազմը։ Ուհի ռազմավարական զարգացման մասին հանգամանալից զեկույցով հանդես է եկել համալսարանի ռեկտոր Կորյուն Աթոյանը։ Մենք փորձել ենք այս ծրագրի շրջանակներում այնպիսի լուծումներ տալ, որ կրթության որակը հնարավորինս բարձրանա։ Իսկ դրա համար պետք է նորովի կրթական ծրագրեր, ավելի պրոֆեսիոնալ պրոֆեսորատասախոսական անձնակազմ և սեփական և իհարկե նաև հրավիրված արդյունավետություն պետք է բարձրացնենք նաև ֆինանսական կայունություն ապահովելու համար։ Անցած անգամ Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանի խորհուրդը տվեց ցուցումներ, որպեսզի ռեկտորատը մշակի ռազմավարական ծրագիր, որը ուղղված կլինի մի շարք խնդիրների լուծման, այդ թվում հաշվի առնել, թե ինչպիսին է լինել ուսանողների հնարավոր ներսը ապագա տարիների ընթացքում, հաշվի առնել, թե ինչպես կարելի է որակական ստանդարտները բարձրացնել կրթության ու մասնավորապես ուսանողներին ավելի մեծ ուշադրություն դարձնել, ինչպես անցնել գնահատման ավելի արժանահավատ համակարգերը։ Այս բոլոր հարցերի հարցադրումների դրված պահանջը հիմա մենք ուզում ենք անել քննարկում խորհրդի ուսանողների աշխատակազմի հետ։ Դրա համար խորհրդակցություն է, որի հետևանքով սրա արդյունքներով արդեն մենք դա կներկայացնենք խորհրդին, որպեսզի խորհուրդը հաստատի։